Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղից արաբյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղուր շրթունքներին Սարած մնաց երկու բար Այն օրվանից սիրո համար Կղզին կոչվեց աղ թամար Բարև Լավ այդ բարևը չպատասխանելու պահ շրջանցեցինք Ինչ կա, ինչ ես անում ստեղ Ասեցին քեզ բաց են թողը, հա Արկո քո հետ խոսելու բան կա Ես հիմա ներս եմ գնում, սպասում եմ, բան եմ ասելու Հա ոչինչ, իրար հետ խոսանք, հետո կգնաս Հա չենք կարա հետո խոսանք Ես պարզ չեմ արտահայտվում, Արկո Չհասկացա, այդ ուրիշի մեղքը հիմա էլ ուզում եմ փաթաթեն քո վզին, դու էլ եկել ես մեղքը վերցնես վրեդ Չէ Բա ինչի համար ես տեղ եկել Եկել ես որ ինչ ասես Ես գիտեմ, որ դու ես ամեն ինչ հետ կապ չունես Դու աղբորս հետ երբեք կոնֆլիկտ չես ունեցել Որովհետև իմ աղբոր հետ նման կերպ վարված մարդը սենց չէր կարաս թե կանգնած լիներ Գիտես ես ինչ կանեի հետը Ու մենակ ես չէ, օպարն էլ Որովհետև դու մեր տուն ազատ ելումուտ ես ունեցել Մեր տան դռները միշտ քո առաջ բաց են եղել Ու մենակ հիմարը կհավատա, որ դու նման բան կանեիր Ես կոնկրետ չեմ հավատում Արի Արկո Արի նստենք ավտոյի մեջ մնացածը կշարունակենք իրար հետ Դե ասա, ինչ էիր ասելու Հա Շատ է պետք որ Արկոյի հետ խոսեմ Բայց հիմա կարևոր է Չէ Ինչի ես եկել Արգելված է Չէ, ուղղակի ժամանակը տա ափսոս Ռաֆ, դու ինձ պետք ես Ես եմ քեզ պետք Մի արա էլի, գոնե հիմա մի արա Տհաճա արդեն Ես ուղղակի չեմ հասկանում ինչ կատարվեց Երեք ամեն ինչ լավ էր Երեք խոստացար, որ կթողես, որ ամեն ինչ բացատրեմ Ինչ է կատարվում Ես էլ չեմ ուզում լսեմ քեզ Մեկա հիմա ինչ էլ ասես Ոչ մի բան չի փոխվելու Չեմ հավատում Խնդրում եմ, թող բացատրեմ գոնե Ես չեմ հասկանում ինչ կատարվեց մի գիշերվա մեջ Դու ոնց կարեիր սենց փոխվեիր Հա հասկացա երեք նեղացած էիր, ջղայնացած էիր, բայց ոչ սենց սառած Ինչ է կատարվում, Ռաֆ, խնդրում եմ բացատրի Եթե մի աղջիկ մի ժամվա մեջ կարում է երկու տարբեր տղամարդու նույն զգացմունքները ցույց տա ու սեր խոստով անի Ուրեմն ես մի գիշերվա մեջ կարամ փոխվեմ ու պետքա որ փոխվեմ Այսօր գրիգ եկել էր ու տեսել եմ մի ժամ առաջ գրած հաղորդագրությունդ Ես քո մասին լրիվ ուրիշ կարծիք ունեմ Ու ինչ է ստացվում, որ քո մանկական հալար զուլար ընկերդ սիրածը տաղջկան ձեռիցը տանում, հա? Դու ես հանգիստ եկել ես այդտեղ ներկայացում խաղալու? Եկել ես ուրիշի մեղքը վրեդ վերցնես, գնաս նստես? Ինչի համար ես պատրաստում եք անես? Որ հրան գոնա պսակվի Տոմայի հետ ուրախ երջանիկ ապրեն? Էդ է քո նպատակը?
Մենակ չասես, որ չգիտեիր։ Որովհետև Տոման ամբողջ օրը տան այս սեյնակից այն սեյնակա վազում ու բարձր գոռում է, որ ինքը հերոին սիրում է։ Ու իրանց սերը ամենամաքուրն է։ Այնքան է տանը ասել, քիչ ամենում ես էլ հավատամ դրան։ Բա դու Արկո, ինչ ես մտածում ես հարցի մասին։ Քո տղամարդկային արժանապատվությունն է քեզ թելադրել, որ գաս տեղ։ Ո՞վ է քեզ տիպը, որ գաս տեղ։ Մարդ կա, որ քեզ տիպը մոր գաս նման բաներ ասես։ Ինձ ոչ մեկ ոչ մի բան չի ստիպ։ Բա էլ ինչ կա։ Բա ինչ ես եկել ես, որ ինչ ասես։ Իմ աղբոր վրա ձեր բարձրացնողը երբեք չի կարա մարսի։ Բանտում կլնի, դրսում կլնի, ման ընդհանրապես տարբերություն չկա, որտեղ ձերը ամեն տեղ հասնի։ Հրոյի մասին մի մտածի։ Հրոյին թողին վրա։ Անից որ ավելի լավ է գնա քո հարցեր լուծի։ Լակոտություն մի արա։ Ինչ ես հետս տենց խոսում։ Տենց եմ խոսում, որովհետև քեզ լուրջ չես պահում։ Եթե լուրջ մարդու նման պահեր, ես էլ քո հետ ուրիշ ձև կխոսայի։ Լավ, ես պետքա գնամ։ Ու մի բան էլ Մարից հեռու մնա։ Աղջկան շանտաժ անել այդքան էլ լավ բան չի։ Եթե ֆանտազիա չի հերիքում, մտածես ոնց կարաս Տոմային հետ բերես, կարաս հարցնես, ես քեզ խորհուրդներ կտամ։ Բայց Մարիի վրա հույսը դնես։ Մարի? Մարին է մարդ մանգալի մեկի վրա հույս դնի։ Արկո լսի։ Դու լավ տղա ես։ Ես քո հանդեպ ոչ մի բան չունեմ։ Այդ գնելի թեմաներն էլ մոռացի։ Դու անընդհատ այդ բանը չես կարա շահարկես, որովհետև այդ թեմայի մեջ մենակ Մարին չի։ Այնտեղ լիքը մարդ կա։ Տոմանա, իր մամանա։ Դու մտածել ես ինչի ես այդ անում։ Ինչ է տալու այդ քեզ։ Լավ, ես գնամ արդեն։ Սպասի։ Իսկ այդ հերոն իր բերանով ասում է, որ դու ես արել։ Ինքը քեզ է մեղադրում, հա։ Չէ։ Բայց ինչ ես ուզում։ Բայց ինչ ես եկես տեղ։ Ամեն քայլ անելուց երկար մտածի։ Լավ երկար մտածի, որ չսխալվես։ Իսկ թվում է քեզ պետք չի, որ դու դառնաս իմ թշնամին։ Խոսա լսում եմ։ Իմ համար ես չի ես ամեն ինչը ասել է։ Բայց հիմա նենց բան է եղել, որ նաև չեմ կարալ լռեմ։ Արդեն դրական տեղաշարժ է։ Ասա։ Ես Արկոյին տուն տարա։ Արդեն ասել եմ այդ։ Ռաֆը եկել էր մեր հետևից։ Բայց Արկոն ի վիճակի չէր խոսալու։ Տարա իրան տուն։ Ինքը պարկեց։ Հետո իջնում էի տեսա Ռաֆն է սպասում։ Ինքը Արկոյից ինչ-որ հարցերի պատասխաններ էր ուզում ստանել։ Բայց բացատրեցի, որ հիմա Արկոն ի վիճակի չի խոսա։ Որ գնա։ Որ հետո գա իրանց հարցերը բարձեն։ Հետո չգիտեմ ոնց Արկոն հայտնվեց։ Որ իրավիճակը վերահսկողությունից դուրս եկավ։ Ինչ եղավ։ Ես չեմ ուզում նենց տպավորություն ստացվի, որ ընկերոջս դեմ բաներ եմ խոսում։ Բայց ոնց հասկանում եմ, քավության նոխած ես եմ դառնում այս պատմության մեջ։ Մեկը չի հիշում, մյուսը չի տեսել։ Բայց ես չեմ կարող մնամ ստեղ։ Ես պետք է գնամ։ Ուն թեմային անցի։ Ով է խփել Ռաֆին, հրո։ Ձեզանից ով է արել։ Արկոն։ Արկոն խփեց Ռաֆին։
Яар ինձ նստի։ Թամարիկ, ասես, որ լավ չես։ Ախր ինչի է բոլորդ իրար խառնել։ Ես ընդամենը հրոին էի ուզում որ գտներ, ինչի է քեզ ասել որ գաս, այդքան չարչարել է քեզ։ Կայան չես ամաչում, չարչարելը որն է։ Սուսան, դու գիտես որտեղ է հրոս։ Դե ասես, որ զբաղված է։ Դրա համար էլ ես եկա քո մոտ, բայց դու հանգիստ եղի, հրոն կգա։ Հաստատ։ Չես խաբում ինձ, Սուսան։ Ախր շատ եմ անհանգստանում, սենց չի եղել, որ ինքը իմ զանգերին չպատասխանի։ Դե ես գիտեմ, որ զբաղված է։ Հենց դրա համար ինձ քո մոտ է ուղարկել, որ ինչով կարողանամ քեզ օգնեմ։ Ուզում ես հենց հիմա տաքսի կանչենք գնանք հիվանդանոց։ Չէ, Սուսան ջան, սենց լինում է։ Կանցնի հեսա։ Ես դեղդ էլ չես խմել, հա։ Չէ, ձեռքիցս ընկավ, չկարողացա խմեմ։ Գնամ ջուր բերեմ խմես։ Ախր սենց չի եղել, որ հրոս իմանա ես լավ չեմ ու չգա Սուսան։ Ինձ թվում է Թամարիկ ինչ-որ բան է ինձնից թաքցնում։ Ինչ է կատարվում հրոյիս հետ։ Որտեղ է երեխես։ Ինձ չեն ասել, որ դու վատ ես։ Ուղղակի Թամար ուզում էր գայի քո մոտ, որ հանգիստ լիներ։ Կայան ջան, ինչ պետք է կանեմ։ Ահա, ես Գրիգին գրել եմ, բայց այդ չի նշանակում, որ այդ զգացմունք է։ Ես հիմա կբացատրեմ քեզ, եթե դու ինձ թույլ տաս։ Դու հիմա ինձնից խոսելու հնարավորություն ես խնդրում, բայց նույն բանը Գրիգից ես խնդրել։ Ինձ կասես տարբերությունը որն է։ Ինչ ես ուզում լսես։ Ինչ ասեմ, որ ինձ հավատաս։ Ոչ մի բան մի ասա, Մարի։ Ոչ մի բան պետք չի։ Պետք չի ավելի վատ դրության մեջ քեզ դնես։ Ուղղակի ես քեզնից շատ եմ քո մասին մտածում։ Ու չեմ ուզում հիմա ցածր անաս։ Ավելի լավ է սուս մնա, ոչ մի բան մի խոսա։ Ախր ինչի չես հավատում ինձ։ Այդ հաղորդագրությունը քո մասին էր, քեզ էր վերաբերվում։ Ես ուզում էի Գրիգի հետ քո մասին խոսեի։ Մարի, ես քեզ բան խնդրեցի, մի արա։ Ես ուղղակի Գրիգին ուզում էի ասեի, որ քո հանդեպ անտարբեր չեմ։ Ուզում էի ասեի, որ քո հանդեպ զգացմունքներ ունեմ, իսկ ինքը ինձ չէր հավատում։ Մարի, ես ասում եմ, էլի շարունակում ես։ Մի խոսա։ Ախր ինչ անեմ, որ հավատաս, Ռաֆ։ Ոչ մի բան մի արա, Մարի։ Անկախ ամեն ինչից ես քեզ ված չեմ վերաբերվում։ Ուզում եմ, որ երջանիկ լինես ու գտնես այն ինչ որ ուզում ես։ Կլինի տենց չխոսաս, որովհետև ինձ ավելի ես ցավացնում։ Դուրս արի, Մարի։ Դուրս արի, մի քիչ ինձ վատ եմ զգում։ Դուրս արի։ Արկոն հատուկ չի արել։ Այդ հաստատ։ Ես Արկոյի մանկուց գիտեմ։ Ինքը մտածված բան տես կյանքում չեր անի։ Ու հետո ասել եմ ինքը ահավոր խմած էր։ Իսկ Ռաֆին ես էի պահում։ Ու հետո ինքը նենց անհարմար տեղ էր կանգնած, որ նույնիսկ առանց հրելու էլ հավասարակշռությունը կարար կորցներ ու ընկներ։ Ինչու ես դա ասում։ Որ պատկերացնեք ոնց է եղել ամեն ինչ։ Գիտեմ, որ դիտավորյալ չի եղել։ Այդ Ռաֆն էլ է ասել։ Ինքը ոչ մեկի դեմ բողոք չունի։ Բայց հանցագործություն է տեղի ունեցել։ Մարդը կարող էր մահանալ։ Հասկանում եմ։ Բայց Արկոն այդ մարդը չի։ Վեճը սկսել է Ռաֆը։ Ես Արկոյին տարա տուն։ Ու եթե ինքը չգար մեր հետևից, ամեն ինչ սենց չէր վերջանա։ Բայց չի վերջացել։ Դու Արկոյի դատապաշտպանը չես։ Քեզնից փաստերը պահանջվում, դու ներկայացրու։ Իսկ իրան թող իր իրավաբանը պաշտպանի։ Ես ուզում եմ պարզ լինի ձեր համար։ Իմ համար մի բան պարզ չի։ Ինչի հիմա սկսեցիր խոսել։ Այս երկու օրը ոչ մի բան չես ասում։ Որովհետև ուզում եմ ինքը ասեր։
Իմ համար հեշտ չի ընկերոջս մասին սենց բաներ խոսել։ Ու ինչ փոխվեց այդ զանգից հետո։ Դու ընկերոջդ ցուցմունքից հետո էլ էիր ասում, որ ոչ մի բան չես խոսելու։ Մամաս լավ չի։ Ես պետքա գնամ, ու հիմա։ Այդպես չի լինում։ Տոնտոնիկ չի, որ երբ հավեսդ տա գնաս, երբ ուզես մնաս։ Գործ է հարուցվել։ Հիմա դու տալիս ես Արկոյի անունը, բայց դեռ շատ հանգամանքներ կա, որ պետքա պարզել։ Քեզ մի անգամից տուն չեմ թողի։ Այդ հաստատ։ Ոնց չես թողնի, ես ասում եմ մերես լավ չի, ես պետքա գնամ։ Վախենում եմ, որ ցուցմունքդ հենց այդ պատճառով էլ փոխել ես։ Ու արդեն կասկածելի է թվում։ Չէ, դու արդեն ինձ ձեռ ես առնում։ Առայժմ մնում ես։ Հա, մամ, ոնց է գայեն տատան։ Լավ չի, Թամար։ Չի թողնում շտապօգնություն զանգեմ։ Մամ, դեղերը գոնե տուր։ Տվել եմ, Թամար, բայց անդադ հրոյից է խոսում, անդադ հարցնում է ինչ ա եղել։ Ասում եմ, որ զբաղված է, բայց նորից հարցեր է տալիս։ Չգիտեմ ինչ անեմ, մամ։ Ես էլ տանն եմ, չեմ կարող դուրս գալ։ Դե հրոյին գոնե գտի, փորձի հետը կապվել, ասա թող գա։ Խոսել եմ, մամ։ Զանգել է։ Հուսով եմ, որ շուտով դուրս կգա։ Մամ, լսի, դու աշխատի իրան հանգստացնես։ Եթե տեսնես չի կարգավորվում վիճակը, մի լսի իրան, շտապօգնություն կանչի։ Լավ բալես եղավ։ Հայ կար Արկո ջան։ Հա, տատ։ Հա, ինչ խոսեցին։ Դու կապ չունեիր, չէ՞ այս պատմության հետ։ Դե լավ, մենք քեզ էինք սպասում, արի հաց ուտենք։ Չէ, չեմ ուզում դուք կերեք։ Արկո ինչ եղավ քեզ։ Այդ ո՞նց ես խոսում։ Տատ ո՞նց եմ խոսում։ Ասում եմ սոված չեմ։ Հոգնած եմ, ուզում եմ գնամ հանգստանամ։ Ինձ եք սպասում, որ հաց ուտենք, դու առանց ինձ կերեք։ Արկո, ես մի ամբողջ օր այստեղ եմ։ Քեզ եմ սպասում, ուզում եմ խոսեմ հետդ։ Քեզ ինչ է թվում, հաց ուտելու համար եմ անհանգստանում։ Անից ես քեզ ինչ-որ բան խնդրել եմ, հա? Ասել եմ, որ սպասես, կամ առհասարակ ես քեզ ասել եմ արի։ Արկո քեզ կարգի հրավիրի, այդ ո՞նց ես խոսում, այ տղա։ Դու մի նեղվի, Անի ջան, այս քանի օր է մի քիչ շատ լարված է։ Հասկանալի է։ Իզուր եկա։ Ես գիտեմ, որ դուք չեք ուզում լսել ինձ, չեք ուզում հասկանալ ու երևի չեք էլ ուզում տեսնել։ Կլինի մեր փոխարեն դու չորոշես, թե մենք ինչ ենք ուզում կամ ինչ ենք զգում։ Հա, պապ, ես չեմ հակառակվում։ Ես հասկանում եմ ձեզ ու մտնում եմ ձեր դրության մեջ։ Դրա համար նույնիսկ այն մարդու անունը չեմ տալիս, ում որ դուք թշնամի եք համարում ու չեք թողնում ոչ խոսեմ, ոչ էլ հանդիպեմ հետը։ Ես չեմ հակառակվում։ Այդ դրական փոփոխություն է, եթե այդքան բան զգում ես։ Ուղղակի մի բան եմ խնդրում։ Գոնե թողեք խոսեմ Արկոյի հետ։ Ես քեզ առավոտվանից ասում եմ, որ պետք չի նման բան անել, դու ասում ես, որ հասկանում ես մեզ, Տոմա։ Ամեն ինչ արդեն որոշված է, Տոմա։ Մենք գնում ենք Մոսկվա։ Ինչ։ Ինչ Մոսկվա, պապ, ես չեմ ուզում Մոսկվա գալ։ Հա։ Ելնելով մեր ընտանեկան բիզնեսի, ստեղծված իրավիճակի ու այլ հարցերից,
որոշել ենք տեղափոխվել Մոսկվա։ Ու նաև հորդ առողջական վիճակի համար։ Ես քեզ քիչ առաջ ասում եմ, բայց ոնց որ հասկանում եմ դու չես լսում ու չես ընկալում, թե ես քեզ ինչ եմ ասում։ Մամա, այդ քո թվարկածները անիմաստ պատճառաբանություններ են։ Ես շատ լավ հասկանում եմ, որ դուք ուզում եք ինձ հեռու տանեք, որ մոռանամ, կամ էլ մտածում եք, որ ավելի երջանիկ կլինեմ։ Վերջ։ Այս հարցը չի քննարկվում։ Պապա, ես չեմ ուզում Մոսկվա գալ։ Չփորձես ասել, որ դու մենակ ես մնում այստեղ։ Ճիշտ ժամանակին եք Գրիգ։ Մենք այստեղ կարևոր հարց ենք քննարկում։ Ես էլ մի քանի հատ կարևոր բան ունեմ ձեզ ասելու։ Հատկապես քեզ, սիրելի քույրիկ։ Գիտես որտեղից եմ գալիս։ Չգիտես։ Արկոյի հետ էի խոսում։ Ես փորձում եմ քեզ օգնել, բայց չգիտեմ ոնց։ Օգնած կլինես, եթե թողնես գնամ տուն, բայց էդ էլ չես թողնում։ Դու երեք բան չէիր ասում, այսօր ասում ես Արկոն ա խփել։ Արկոն չի հիշում, Ռաֆը չի տեսել։ Ուզում ես քեզ տուն թողնա։ Լավ, բացի ձեզանից ուրիշ ոչ մեկ չի եղել այդտեղ։ Հարևան դուրս չի եկել այդ աղմուկի վրա։ Անին։ Ո՞վ Անին։ Արկոյի ընկերոյին, ու մենակ ինքն ա տեսել Ռաֆին դրսում։ Արկոն էլ ա պատմել, որ Անին տունն ա եղել այդ օրը։ Անին եկավ այն ժամանակ, երբ որ ես փորձում էի Ռաֆոյին օգնել։ Այդքան է։ Հա, բայց չգիտեմ այդ ինչքանով կօգնի գործին։ Անուն, ազգանուն, հեռախոսի համար։ Ազգանունը չգիտեմ, բայց համարը ունեմ։ Արկոն ինձ ամեն ինչ պատմեց օպեր։ Դե ոնց ա եղել, ինչ թեմա է։ Ես ամեն ինչ հասկացա ու այս գործի հետ ընդհանրապես կապ չունի։ Դե լավ, եթե չես ուզում, կարաս չպատմես։ Չնես չէ որ դա Արկոնից համոզել է։ Կամ մտածել է ոնց անի, որ ես այն հավատամ։ Ուղղակի ես վստահ եմ, որ ինքը այդ թեմայի հետ ընդհանրապես կապ չունի։ Դե իհարկե եղել է խոսակցություն, վիճաբանություն էլ ա եղել Ռաֆի ու Արկոյի միջև, բայց անցել է, հասկացել են իրար։ Մեր խնդրեմը ուրիշ մարդու հետ է։ Լավ, ես բարձրանամ վերև, դուք շարունակեք։ Տոմա, սպասի, ուր ես գնում։ Խոսում ենք, խոսակցությունը կիսատ թողնում ես գնաս։ Լավ բան եք մտածել։ Մոսկվա գնալու հետ կապված։ Ես երկու ձեռով կողմ եմ, հատկապես Տոմայի համար։ Լուրջ։ Այդ դու տենց ես որոշել։ Քեզ ինչ եղավ։ Տոմա, հավաքի քեզ, մի մոռացի ով է առջևդ կանգնած։ Տոմա! Լավ Տոմիկ, լացի նեղվի ջղայնանա կհանգստանա կանցնի կգնա։ Ավելի լավ է հիմա ինքը լացի քան հետո մենք բոլորս։ Ավելի ճիշտ դու, Մարո։ Դու մի նեղացի Անի ջան։ Տեսնում ես այս քանի օր Արկոն շատ լարված է։ Դե հետո ասում են, չէ՞ որ ընկած ինչ են խփում։ Արի մի քիչ հասկանանք իրան, հա։ Դուք գիտեք։ Կներեք։ Ալո։ Բարը ձեզ։ Ձեզ հետ ոստիկանության կապիտան Մամյանն է խոսում։ Լսում եմ։ Ձեր համարը հրոն ա տվել։ Կարող եմ ձեզ հրավիրել զրուցենք։ Մի քանի հարց ունեմ։
Ենթադրում եմ, որ Արկոյի տան մոտ տեղի ունեցած դեպքի մասին է խոսքը, հա? Հա, Լավ, երբ հա պետք գալ։ երբ որ հարմար է, թեկուզ հիմա։ Լավ։ Ոնց հասկացա կանչում են հարցաքննության։ Հա, Ու ինչ ես ասելու։ ինչ պետք է ասեմ։ Պետք է ասեմ, այն ինչ տեսել եմ։ Ես եկել եմ ու տեսել եմ այդ տղային կողքին հրոն։ Բարձա։ Արկո ինչն է պարզ։ Ասում եմ պետք է ասեմ այն ինչ որ տեսել եմ։ Իսկ եթե կա բան որ չեմ տեսել կամ տեղյակ չեմ, դու պետք է ասես։ Իսկ դու ոնց տեսնում ենք չես խոսում։ Հիմա պետք է ստիպված ասեմ այն ինչ որ տեսել եմ։ Հա բալես, Ման ոնց է գայեն տոտեն։ նույնը թամ, դու ասա ինչ նորություն կա, հրոն չի գալիս։ Մամ, հրոն կուշանը։ Ինչ ա եղել թամր։ Հիմա ես չեմ ուզում խոսեմ այդ մասին, բայց կուշանը, դու գայեն տոտեն մենակ չթողնես։ Չեմ թողնի, բայց գոնե մի քանի բառով ասա ինչ ա եղել։ Շատ վատ բան է։ Հա, մամ։ Կուշանը, բայց կգա։ Չգիտեմ երբ, բայց հաստատ կգա։ Լավ, ես արդեն գնամ։ Ինչ ասեմ։ Դե կպատմեսեն ինչ տեսել ես։ Էս ինչա կատարվում ստեղ Արկո։ Ինչ ա կատարվում տատ։ Դու պետք է ասես։ Հա, ես հասկանում եմ, ուրախացանք, որ քեզ ազատ արձակեցին, հետ եկար, բայց ես հո քեզ լավ եմ ճանաչում, հա։ Ես զգում եմ, թե դու երբ ես խաբում։ Ես հիմա զգում եմ, որ դու ինչ-որ բան թաքցնում ես։ Արկո, ուր ես գնում, ինչի ձայն չես անում։ Ես իմ ֆիրմիննի քաղցրավենիքն է։ Հուսով եմ, Ռաֆը շատ կհավանի։ Դե եթե պապիկին նաև ճաշակով անման, ուրեմն հաստատ կհավանի։ Պապիկը քաղցր շատ էր սիրում, բայց Ռաֆը քաղցր չէր սիրում։ Հիշում եմ։ Հաստատ։ Տիկին Բերամի անհանգստացեք, ձեր պատրաստածը հաստատ կհավանի։ Մամ։ Ռաֆի մոտ եք գնում։ Հա։ Ես էլ եմ գալիս։ Չէ։ Ինչի, բաբ։ Հասկացանք, որ տանն ես փակել, բայց Ռաֆի մոտ գնալն էլ է արգելված։ Մակար, ինչի ես երեխուն նեղացնում։ Եղբոր մոտ ա գնում, ինչ խնդիր կա։ Ուրիշ հարց լինի հասկանում եմ, բայց ընտանիքի անդամների հետ ա գնում, պրոբլեմ չեմ տեսնում։ Ճիշտ է, Մակար, թող գա։ Լավ։ Շատ լավ միտք էր, Տոմա ջան։ Շատ։ Դու իմ ասածների մասին մտածեցիր։ Հա։ Հա։ Դե ես հիմա էլ բան չեմ ասում։ Դու մտածի։ Ու ճիշտ հասկացի իրավիճակը։ Իսկ հետո կխոսենք։ Լավ։ Իմ Տոմաչկա։ Դե գնա։ Ես այդքանը գիտեմ, դրանից ավել ոչ մի բան չեմ տեսել։ Այսինքն դուք եկել եք այն պահին, երբ միջանցքում միայն Հրանն ու Ռաֆն է եղել։ Դե անունը չգիտեմ, բայց հա, հրոներ ու այդ տղան։ Բա Արկոն։ Երբ որ ես բարձրացա տուն, Արկոն տանը քնած էր։ Բարձա։
Անկեղծ եմ ասում, ես դրանից ավելի ոչ մի բան չեմ տեսել։ Դրանից հետո Հրոն անընդհատ զանգում էր Արկոյին, բայց քանի որ Արկոն ի վիճակի չէր պատասխանել, ես էի խոսում։ Ու անդադ ասում էր, որ Արկոյին արթնացնեմ։ Ես այդքանը գիտեմ։ Վերջես դեղնել ես խմում միանգամից։ Գայան! Գայան! Գայան ջան, Գայան! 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 Ես ինձ արդեն շատ վատ եմ զգում, որ այսքան գալիս գնում եք։ Լավ եմ։ Բժիշկն ավելի լավ կիմանա։ Գնամ հետը խոսեմ գամ։ Ինձ ինչ-որ բան ես ուզում ասես, չէ՞։ Ռաֆ, ես գիտեմ, որ դու հիմա մտածում ես, որ ես վատ մարդ եմ, որովհետև դու այսքան ժամանակ այստեղ պարկած ես եղել, ես չեմ եկել քեզ այցելության կամ չեմ զանգել իմանամ, թե ոնց ես։ Ու հիմա հատուկ նպատակով եմ եկել։ Թամար դու վատ մարդ չես։ Բայց ես շատ կարևոր խնդրանքով եմ եկել քո մոտ։ Գիտեմ, որ պապան ու Գրիգը, եթե իմանան, որ դրա համար եմ եկել, ամեն ինչ շատ վատ կլինի։ Այդ ամեն ինչի իմանալով ես հիմա այստեղ եմ ու հույս ունեմ, որ կհասկանաս ու կօգնես ինձ։ Ինչ ես ուզում որ անեմ։